Ես աշում տղամարդկային պրոբլեմներ ունեցա։ Ես լարնչությունը չի։ 70 տարին բախեց դուրս, ինչ կար չկար թափվեց։ Հենա Երևանում է մի տղամարդ ու ծանոտ բժիշկ տա, անումը Մաթևոս։ Հիվանդանոց յետորվա պահը կթարսի պես իմ նման շաշ լորեցի էր։ Ես շաշը փոխանակ ինձ տանի տղամարդ ու բժիշկ Մաթևոսի մոտ, ինձ տանումը ոսկերիչ Մաթևոսի մոտ։ Հենա գնացի տեսնամ սա բուֆետում սիպ տակալատ հակին նստած, արաղա խմում։ Ես էլ հենց գիտեմ, թե տղամարդ ու բժիշկ Մաթևոսնա։ Աթորը քաշեցի նստեցի, մեկ էլ ես Մաթևոսը մի անգամ ուզբա, թե ապրանքը հետը դա։ Ասի որդի չու հասկացա։ Ասի ես չհասկանալու ինչ կա, մի ապրանքը հանի տեսնամ։ Ասի ես ժողովրդի մեջ, հը՞։ Ասի ես դու կարծում ես ժողովրդը թե հենց ապրանքներա տեսալ։ Ասմա մեր կողքի նստած Հիվանդը ապրանք ունի 200 տարեկանա։ Ժամանակին, ասմա Ռուսաստանի Թագուին, ես մարդու ապրանքը իրա ծերին ա կապացեղել։ Ասի կապացեղել ծերին։ Ես շաշ ինձ ինչ ասի ու լավլի, ասի լսի ասմա, հոգո ապրանքը գողաց աշի։ Ասի որդի բա ամոտ չի, հալալ զուլալ պապայիս վիպուսկնա։ Ասեց ոսկի ա, ասի բալաջան ոսկի էր իմա ժեշտ ատարել։ Ասեց ուրեմը դրա գույնը խամրած կլնի։ Ասմա երևի շուտվան իշ չես պայլացրել, հա։ Ոչ ինչ ասմա, կկապեմ ստանոքին, պալիրովկական եմ կտամ։ Ասի ետ ուզում ես կապես ստանոքին։ Մեկ էլ է շաշ ինձ ինչ ասի ու լավլի, ասմա վախենալ մի ասմա, էնպես կանեմ որակը չի կորի։ Ասի որդի քեզ մատաղ են կարևոր գործերը, որ դու անես, հասնեմ տուն, շապատը մեկ, պարավը սիրա ձրով կպայլասնիլի։ Մեկ էլ է շաշը բաթի ասմալեսի, ասմա դու գործանելու ծարա ճապրանքը հանում ես, թե չէ։ Ասի պապուտ տարիքի մարդը միս տաս ես տալի, բա որ չհանեմ էդ գործը ոնց տի անեմ։ Ասեց հանելը ճիշտ ա, թե չէ ասմա գործանելուս մեկ-մեկ պատահումը ծրվում ա, խազեր են ըլնում, են որ ասմա մեկի ապրանքը հազիվ չագուչով դզեցի։ Ասի որդի քեզ մատախսա 70 տարվա ապրանք ասա դզելու բան չի։ Հետո ասի ես բիծամարդ եմ, կարող է իմ սիրտը չագուչի չդիմանա։ Ասես դրա համար էլ իմ կնիկը գործանելու ծառա ձորով հանել ա տալիս, տանում ա գարդիրոբի մեջը պահում ա։ Ասի տահանով յա։ Ասի ես դեմ մեկ-մեկ պատահում ա, որ դժվար է դուրս գալի, մի քիչ թացացնում ես, քաշում ես, պլստալով դուրս ա գալի։ Ասի հող եմ կեղացի մարդու գլոխը, 70 տարի ապրում եմ, առաջին անգամ եմ անում, որ տահանովի ա։ Մեկ էլ է շաշը շուրը կամ ինձ ասես լսի, ասես քոնը քարը ոթի առանց քարի։ Ասի որդի քարը որն ա։ Ասեց քարը սիր պրծար, ապրանքա որ ճակատին ես չապի բրլյանտիս քարը ալնում։ Ասի տերև մտազապանա, օրինակ մեր ցեղումը բոլոր առանց քարի են եղել։ Ասի բայց դա կարևոր բան ա։ Դե ասեց որտեղ ես գնում, աչքի համար հաճելի ա։ Օրինակ ասում ա ես ամեն անգամ զոքանջիս աչքն եմ մտցնում, որ տրաքվի։ Են որ ասմա բաջանաղի սաղ չկա հարցանիքներ, բոլորը ինձ ու կնգասեին նայում, իմը քարով, կնգանս քարով։
Մի հատնել ասում, ուրիշն էի սարկել, կնիկս վզիսներ գցել։ Ծերիսերը ընտանում է։ Ասի, որդի քեզ մատախ, մի բաժակ արախլի, ծուշկս տեղը գա։ Ասես, լավ ասեց, ապրանքը հանի թողմոտս երկու օրից կգաս կտանես։ Ասի, ամոթա, ասեց, որ ամաչում ես։ Թաքուն հանի, սեղանի տակիս դիր ծերիս մեջը։ Ասի, բա որ դուրս չգա։ Ասես, դու թացած ու ես քաշեմ դուրս կգա։ Ձեզ մատաղ դուք մենակ տեսնեիք այդ մացեբոսի աչքերը, որ բանը հասավ քաշելում։ Սա որ արաղի շիշը ծերն առավ, Սատան ծս փախի։ Ես իսկի իմ չահել վաղթը սետարագության բազաշկայի, որ կաղնեցի, իմ տարիքի մի պարավ կնիկ մոտեցավ, ասեցի թանկարժի կապրանքդ պայի, կարողա գողանան։ Իդպես փոշմանած ետ տարատուն, կնիկը սուրախացած ելավ դեմս, ասի, է, կնիկ ասի, Մաթևոս նսեց սակո բիձա, դու լավ կանես ետ տարնաստուն, քոնել, հարսանիքի պանչի։ Շնորհակալ եմ։